Գավառի քաղաքապետարանի նախաձեռնությամբ հողալեցման և հարթեցման աշխատանքներ են կատարվել արտակարգ իրավիճակների նախարարության Գեղարքունիքի մարզի փրկարար ծառայության շենքի տարածքից դեպի Արծվաքար թաղամասի կամուրջ ընկած ճանապարհ հատվածում և թաղամասի զոհված ազատամարտիկներ փողոցում։ Ասենք, որ նշյալ տարածքում կուտակված էր շինարարական և կենցաղային աղբ, որը հերացվել է և տարածքը բարեկարգվել։ Աշխատանքներն իրականացվել են Գավառ քաղաքային համայնքի կոմունալ սպասարկում և բարեկարգում համայնքային ոչ առևտրային կազմակերպության կողմից, որպեսզի պահպանվեն տարածքի մաքրությունը և բարեկարգ վիճակը, Գավառի քաղաքապետարանը զգուշացնում է, նշյալ տարածքում շինարարական և կենցաղային աղբ թափելու դեպքում կկիրառվեն վարչական տույժեր։ Տարածքի վերահսկման նպատակով քաղաքապետարանը նախաձեռնել է համապատասխան միջոցներ։